Thank you so much. I now hand you over to Anna. Shachnarakalem, Anna. Coordinator at Protection of Rights Without Borders. American Coast Pohansing. Ես էլ կլրացնեմ գործընկերներիս խոսքը, բայց մինչև ավելի վաղ ժամանակների, շրջափակման ժամանակներին անցնելը, շարունակելով գինյայի խոսքը, պետք է նշեմ, որ այդ հարկադրանքի միջոցները, որոնք համակցությամբ հանգեցրեցին բռնի տեղահանմանը, չեն սկսվել միայն շրջափակման ժամանակ բնավ։ Մենք դիտարկել ենք եւ սկսել ենք ուսումնասիրել, թե մեր հիմնական շեշտադրումը շրջափակման եւ դրանից հետո ռազմական գործողությունների վրա էր, բայց մենք դիտարկել ենք, ուսումնասիրել ենք Ադրբեջանի բարձրագույն պաշտոնյաների խոսքը, քաղաքականությունները, ուսումնասիրել ենք ԶԼՄ-ները, տարիներ հետ ենք գնացել տեսնելու, թե ինչպես է զարգացել այդ խոսույթը, ու շատ հստակ իրականում ականհայտորեն երևում է պլանավորված գործողությունները, որոնց ընդամենը կուլմինացիան էր, հա, շրջափակումը եւ ռազմական գործողությունները, բայց պետք է պնդենք, ընդգծենք, որ դրանք մեկուսացված գործողություններ չէին։ Շատ հետ չգնալով, ընդամենը ասեմ, որ լավագույնս նկարագրում էր այդ պլանը առաջկա ամիսներին սպասվող մի տեսանյութ, որը կուզեմ հիշատակել առանձին, որի անվանումը անգամ վայրի կատվին հնարավոր է ընտելացնել էր, որը պատրաստվել է Ադրբեջանի իշխանություններին, հատկապես պաշտպանության նախարարության մոտ կանգնած կալիբր ալիքի կողմից, որում որ շուրջ 1 տարի առաջ է հրապարակվել, շատ հստակ իրականում բոլոր շեշտադրումներով նախազգուշացվում էր, նախ բացատրվում էր, ինչու է շրջափակումը այսպես ընթանում, եւ զգուշացվում էր, թե ինչ կարելի է սպասել։ Իրականում տեսանյութում շատ հստակ ասվում է, որ շրջափակումը, այսինքն միակ ճանապարհի փակելը, միտված էր հայերին ստորացնելու, իրենց իրավունքների շրջանակը նեղացնելու, այսինքն Ադրբեջանի իշխանությունները պետք է որոշեն, թե որ իրավունքից ինչպես կարող են ու ինչքան, ինչ ծավալով կարող են օգտվել, հա, Արցախի բնակչությունը, եւ արտաքին աշխարհի հետ կապը փակելով բնականաբար դրդել նրանց ոչ միայն ընդունել իշխանությունը եւ ռեինտեգրվել, հա, այդ բառն են օգտագործում, այլ նաեւ հենց ցույց տալ իրենց տեղը եւ որպեսզի իրենք արդեն իրենց իրավունքներից շատ չխոսեն։ Եվ մեր վկայությունները, հա, այն վկայությունները, որոնք մենք հավաքագրեցին, բնավ ցույց են տալիս, որ այդ որոշ դեպքերում դանդաղ, որոշ դեպքերում արագացված քաղաքականությունները եւ գործողությունները իրականում հասել են իրենց նպատակի։ Պետք է ասեմ, որ պետք չի մոռանալ 20 թվականին, այսինքն վկայությունները մարդիկ ասում են, թե իրենց ընկալման վրա այդ ֆունը անվտանգության, հա, սեպտեմբերին, 23 թվականի սեպտեմբերին Արցախում մնալու որոշում կայացնելու կամ ընկալման վրա ազդել են ոչ միայն բնավ վերջին ամիսների գործողությունները, այլ 90-ականների վերապրածը, հատկապես 20 թվականին վերապրածը, երբ որ տեսել են, թե ինչ ճակատագրի են արժանացել այն մարդիկ, քաղաքացական անձինք, ովքեր մնացել են իրենց տներում, երբ Ադրբեջանի զինծառայողները զբաղեցրել են այդ տարածքները, եւ մենք միանշանակորեն հանգել ենք այն եզրահանգման, որ հենց 20 թվականի վարյակությունները կրկին մեկուսացված ինչ-որ հանցագործություններ չէին, այլ իրենց տարածումը, լայնորեն տարածումը սոցցանցերով ադրբեջանցիների կողմից միտված էր հենց ստեղծելու այդ ահաբեկման զգացողությունը եւ ցույց տալու այն ճակատագիրը, որին կարժանանան մարդիկ, եթե մնան այն տարածքներում, որոնք որ գրավում են ադրբեջանցիների կողմից։ Նման եզրահանգում ենք մենք ստացել վկայություններից, որոնք որ վերցրել ենք, հա, տեղահանված անձանցից։ Պետք է նաև ասել, որ շատ հստակ երևում էր հայաթափման այդ քաղաքականությունը, որի մասին Գենյան նշեց, նաև նրանով, որ հենց 20 թվականին արդեն հայաթափված տարածքներից հադրուտ վերադառնա, հադրուտ եւ այլ տարածքներ վերադառնալու արգելքի դրսևորումը, հա, տների ոչնչացումը, թալանը, որը բարբերաբար, ասենք, տեսանյութերը տարածվում էին, հա, որպեսզի ցույց տան, որ վերադառնալու տեղ չկա, մշակութային եւ քրոնական արժեքների ապահայեցումը եւ այլն, այսինքն այդ բոլոր քաղաքականությունները, որոնք որ բավականին լայնորեն ցուցադրվում էին, ուղղված էին ստեղծելու համապատասխան ընկալում, հա, որ ձեր տեղը այստեղ չէ եւ հիմնական նպատակներ ունենալ տարածքներ, բայց առանց հայ բնակչության։ Եթե խոսենք արդեն ավելի վաղ ժամանակներից, հա, պետք է ասենք, որ 20 թվականից հետո մենք արձանագրել ենք սպանությունների դեպքեր, քաղաքացական անձանց սպանությունների դեպքեր, որոնք մնացել են անպատիժ, կրկին բավականին տենց բնականոն գործունեություն ապահովող պայմաններում են այդ անձինք սպանվել, հա, իրենց մշտական գործունեությունը, հովիվ, տրակտարիստ, ավր գյուղատնտեսական աշխատանքներով էր զբաղվում, ջրագծի քաշող եւ այլն, ցույց տալու, որ ցանկացած պահի կյանքը կարող է անհնար դառնալ,
Անկամ արձանագրել ենք դեպքեր, երբ որ անձանց ուղի գյուղատնտեսությամբ զբաղվող անձանց ուղի ադրբեջանցի զինծառայողները, որոնք որ շփմանեցին մոտ են գտնվել, ասել են, ինչու եք այս հողը վարում, եւ նույնը մերն է, ձերը չի, դուք այստեղ չեք վայելելու այն։ Այսինքն շատ հստակ ասել են այդ մարդկանց դեռևս մինչև շրջափակումը։ Շրջափակման ժամանակ ես իմ ելույթում ավելի շատ ուշադրություն կդարձնեմ առողջության իրավունքի խախտումներին, որոնք որ մասամբ արդեն նշվեցին, բայց ըստ էության պետք է ասենք, որ արձանագրել ենք դեպքեր, վկայություններ, ըստ որոնց այդ տարապանքի եւ ֆիզիկական եւ հոգեկան տարապանքի ու ցավի ուժգնությունը կարող է միանշանակ դիտարկվել որպես խոշտանգում կամ վատ վերաբերմունք ինքնին առանձին, ոչ միայն համընդհանուր, հա, ասենք այդ իրավիճակը։ Արձանագրել ենք դեպքեր, երբ որ անձին ուժեղագույն ցավային նոպաներ ստիպված են եղել ապրել ժամեր շարունակ առանց որևէ դեղորայքի, որովհետև այդ դեղորայքը հասանելի չէր այլևս։ Հատկապես ամռան ամիսներին, այսինքն շրջափակման վերջին ամիսներին, շատ ավելի սուղ էր հասանելիությունը դեղորայքի, այդ թվում նաև գյուղական համայնքներում եւ բուժօգնության առկայությունը ինքնին, հա, որտեղ մասնակիցները չեն կարող հասնել, դեղորայքի առկայությունը, որի պատճառով ոչ միայն թերսնուցում էր արձանագրվում, այլ ունեցել ենք, այո, արձանագրել ենք դեպքեր, երբ որ ես վիժել են կանայք եւ երեխաները թերսնված են ծնվել կամ անձին մահացել են, քանի որ չեն ունեցել համապատասխան դեղորայք կամ սարքավորում, որպիսի կարողանան իրենց բուժումը շարունակել։ Ունեցել են խնդիրներ, արձանագրել են խնդիրներ, երբ որ անձին չեն կարողացել անցնել հետազոտություններ եւ ունեցել են լրջագույն հիվանդություններ։ Անկամ այն պայմաններում, երբ որ Կարմիր խաչի կամ ռուս խաղապահների միջնորդությամբ տեղափոխվում էին Հայաստան որոշ մարդիկ, նման հնարավորությունը հասանելի չէր բոլորին։ Արձանագրել ենք դեպքեր, եւ քանի որ գնալով ավելի բարդացված էր այդ գործընթացը եւ ավելի երկարաժամկետ էր, երբ որ մարդիկ իրենց հերթը սпасելիս մահանում էին, այսինքն այդ բուժօգնության բացակայությունը կամ թերի լինելը հանգեցրել է ոչ միայն առողջ ոչ միայն տարապանքի, այլ նաեւ մահվան դեպքերի ըստ էության։ Լրջագույն դեպքեր են կարծանակրել իրականում, երբ որ եւ քաղցկեղով հիվանդները չեն կարողացել տարական, ասենք, դեղորայք ստանալ եւ տարապել են ամիսներ շարունակ, հա, մինչեւ որ կամ կարողացել են հասնել Հայաստան կամ չեն հասցրել Հայաստան վերադառնալ, մահացել են ճանապարհին, նման դեպքեր են շատ արձանագրել, ու այս իմաստով երիտե կցիտեմ, հա, մեր վկայություններից մեկը, երբ որ ասել են, որ ճանապարհին դարձանակրել են կարնվազն 69 դեպք, որ մահացել են արդեն դուրս գալու ճանապարհին քաղաքացական անձինք, եւ որոշները նկարագրում են այդ ճանապարհը որպես դժոխք եւ ասում են, որ որոշների սիրտը կանգնել այդ ջոխքի միջով անցնելիս, այսինքն ոչ միայն բուն այլ հիմնություններն է պատճառել այդ տարապանքը, որը կուտակվել է եւ դրա կուլմինացիան է եղել դուրս գալու ճանապարհը, որը ինքնին բավականին տարապալից է եղել։ Արձանագրել ենք դեպքեր, ու առանձին կուզենայի խոսել հղի կանանց եւ կերակրող մայրերի մասին, հա, այդ իրավիճակի մասին, որոնք որ կրկնակի խնդիրներ են բախվել նաեւ ոչ միայն սննդի պակասի, որի արդյունքում բնականաբար, այսինքն, մարդիկ ստիպված են եղել հերթեր կանգնել, եթե չեն ունեցել ընտանիքի անդամներ, որոնք կարող էին դրանց աջակցել, այսինքն շատ ավելի դժվար է եղել ոտքով հասնել հիվանդանոց հետազոտությունների համար կամ անգամ հետազոտություն չանցնել, թեև բարդություններ են ունեցել, հա, հղիության հաճքում շատ նաև մեզ, ես հիմա ընդամենը վկայակոչում եմ, հա, որոշ ցտում եմ որոշ վկայություններ, ու ընդամենը լսելիս կամ կարդալիս այդ վկայությունները մեկ այդ տարապանքը զգացել ենք, եւ շատ դժվար է պատկերացնել այդ մարդկանց էմոցիոնալ վիճակը այդ ամիսների ընթացքում, հա, որոնք որ հանգեցրել է ինչ որ խնդիրների, եւ այն մայրերի վկայությունները, քերակրող մայրերի վկայությունները, որոնք որ իրենց անընդհատ վիճակն էին նկարագրում, երբ որ չունեին կատ կերակրելու եւ ստիպված պետք է արհեստական սննդով կերակրեին, որը հասանելի չէ։ Որոշ դեպքերում արդեն նշվեց, հա, կոնտրաբանդայի միջոցով կամ այլ ինչ որ ալենտրանքային ճանապարհով բավականին թանկ կարողանում էին գտնել, բայց շատերը դա էլ չէին կարողում անել, եւ այդ իրենց նկարագրությունները երեխաների լացը կամ մի քիչ ավելի մեծ երեխաների թեկոս ինչ որ սննդի պակասը, հա, որը որ ցնողին բավականին շատ տարապանքեր պատճառում, եւ գիտեիր, որ չես կարողանում այն գտնել, հա, այն հայթայթել ըստ էության։
Պետք է ասեմ, որ իրականում հաշմանդամություն ունեցող անձինք, այդ նաև հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձինք առավել խոցելի են նաև, նշեցի արդեն, որ մի պահ արդեն, երբ որ վարելքի խնդիր կար, չէր աշխատում տրանսպորտը, հա, շատերը չէին կարողանում հասնել բուժօգնության, ռեաբիլիտացիոն կուրսերը շարունակել, մենք արձանագրել ենք, որ Ստեփանակերտի դիսպանսերից տեղափոխված հիվանդները, երբ որ ՀՀ-ն են հասել ըստեյության, դեղի բժիշկները, այսինքն Հայաստանի բժիշկները արձանագրել են, որ իրանք եղել են ծարահեղ հյուծված, ջրազրկված, հա, ու վերջի ամիսներին սննդի զգալի պակասի արդյունքում լրջագույն ֆիզիկական արդեն առողջության նաև խնդիրներ են ունեցել, երբ հասել են Հայաստան։ Խնդիրները իրականում ավելի բարդացել են, եւ այդ անվտանգության զգացողության էլ ավելի պակասը սկսվեց, երբ որ Վակիվ Խաչատրյանը ձերբակալվեց, հա, կամայականորեն, որը ոչ միայն ազատության իրավունքի խնդրի տեսանկյունից ենք, հա, դիտարկել, այլ ինչպես դա ազդեց այլ անձանց վրա, ովքեր կարիք ունեին բուժօգնության Հայաստանում անցնելու, եւ իրենց մտավախությունները, որ կրկնապատկվեցին, երապատկվեցին անգամ կանանց մոտ, որոնք որ ասում էին, որ կարիք ունեի Հայաստանում հետազոտություն կամ վիրահատություն անցնելու, բայց այդ դեպքից հետո հատկապես դրան հաջորդած նաեւ այդ մեկ ամսվա ընթացքում, հա, եւս 4 ձերբակալություններից հետո մարդիկ ասում էին, բայց մենք վախենում ենք, որ ադրբեջանցիները մեզ կձերբակալեն կամայականորեն, ու մենք որևէ տարբերակ չենք ունենա պաշտպանվելու, եւ այդ ռիսկը արժանի չէր, այսինքն պատրաստ էին շարունակել ունեն վերապրել այդ առողջական խնդիրները առանց հասանելի պատշաճ բուժօգնության, միայն թե այդ ռիսկի չդիմեն, չանցնեն ադրբեջանցիների հետ շփումներ չունենան, հա, անցակետում ըստեյության շատ հնչել անորոշության անվտանգային իմաստով, հա, անորոշության զգացողությունը, որը մարդկանց վրա մեծ հետք է թողել, այսինքն շատերը ասում են, մենք չգիտեինք վաղը ինչ կլինի, ամեն օր ավելի բարդ, ավելի այլ խնդիրներ էին հայտ գալիս, անգամ եթե ինչ-որ ընտանում էիր, սովորում էիր ինչ-որ մի ռիթմի, այս չկա, այս հերթ պետք է կանձնեմ, այս պետք է անեմ, այն պետք է անեմ, միևնույն է, ամեն օր սպասվում էր մի այլ զարգացում, բացասական բնավ, որը այդ անորոշության զգացողությունը որոշները անգամ նկարագրել են, որ դա ինքնին արդեն իրենց համար հոգեբանական բռնություն էր, որովհետև անդադար ու առանց որևէ հույսի, որ շուտով այդ խնդիրը կլուծվի ըստ էության։ Սեպտեմբերի 19-ի ու 20-ի ռազմական գործողությունների արդյունքում, այլ խոսելով առողջության իրավունքի մասին, այդ պահին վիրավորներով հիվանդանոցները կրկնակի ոչ միայն ծանրաբեռնված էին, այլ նաև չէին կարողանում պատշաճ բուժօգնություն ցուցաբերել, արձանագրել են դեպքեր հենց բժիշկների բուժանցակազմի հետ խոսելիս, երբ որ հայտնել են, որ ցավոք սրտի չէին կարող պատշաճ բուժօգնություն ցուցաբերել հիվանդներին, ու խնդիրը բնավ էլ ավելի բարդացավ պայթյունից հետո, որը բոլորի պնդմամբ, ովքեր որ վերապրել են դա անընդհատելի կուլմինացիա էր երևի այդ տարապանքի ինչ-որ չափով, որովհետև շատ մեծ քանակությամբ մարդկանց էր ազդել, ու այդ տարապանքը, որը վերապրել են եւ ընտանիքները եւ դուժացները, եւ շատ ժամանակ բուժանցակազմը պնդել է, որ չեն կարողացել փրկել կյանքեր կամ գոնե նվազեցնել տարապանքը հենց դեղորայքի բացակայության պայմաններում, որի պատճառը շրջափակումն էր ըստ էության։ Պետք է ասեմ նաև, որ հենց ռազմական գործողությունների ընթացքում մենք արձանագրել ենք առնվազն 25 քաղաքացական անձի մահվան դեպք, դրանց թվում է նաև դեպքեր, երբ որ դիտավորյալ սպանության հետքերով են, հա, մարմինները արդեն Հայաստան հասել, եւ որոնց մասին կարող ենք պնդել, որ դիտավորյալ սպանությունը տեղ ունեցել ոչ միայն անմիջական թիրախավորում քաղաքացական օբյեկտների, որի արդյունքում զոհվել են քաղաքացական անձի, այդ թվում նաև երեխաներ, այլ հենց դիտավորյալ սպանություն։ 25 անձ թիվը իրականում շատ մեծ թիվ է մեկօրյա ռազմական գործողությունների համատեքստում։ Եթե կհիշեք, 20 թվականին շուրջ 80 քաղաքացական անձ էր զոհվել 44 օրյա ընթացքում, այսինքն սա կրկին փաստում է նրա մասին, որ ադրբեջանցի զինված ուժերը ըստ իրենց, հա, թիրախային մարտական գործողություններ չեն վարել, այսինքն չեն նախազգուշական միջոցներ ձեռնարկել, թիրախավորել են քաղաքացական բնակչության բնակավայրեր, հա, ու մի դեպքի մասին արդեն Անտոնը հիշատակեց, բայց նման դեպքերը այդ դեպքը միակը չէր, որի արդյունքում մենք ունեցել ենք առնվազն 25 զոհ։ Պետք է շեշտեմ նաև մի այլ պրակտիկայի մասին, որը մենք արձանագրել էինք եւ 20 թվականին, եւ նույն դրսեւորումը մենք տեսանք հենց 23 թվականին,
յուղերի բնակավայրերի մաքրման տակտիկան ադրբեջանցիներից ինձարայողների ու հենց հրադադարից հետո այդ թվում նաև։ Այսինքն խոսքը չի գնում այդ բնակչության անվտանգության ապահովման մասին, այլ խոսքը գնում է տարածքը մարդկանցից մաքրման մասին։ Բոլոր այն դեպքերում, երբ որ որոշ պայմաններում քաղաքացական անձինք մնացել են իրենց տներում, դրանք հիմնականում մեծահասակ մարդիկ էին, կանայք հաշմանդամություն ունեցող անձինք, ադրբեջանցիները հրադադարից հետո կրկնում են, հա, ոչ միայն ռազմական գործողությունների ժամանակ, եւ մտնում էին, զբաղեցնում էին այդ ակավայրերը, բոլորին անխտիր հերացնում էին իրենց տներից, տանում էին իրենց պահման վայրեր, հա, ճամբարներ, ռազմակայաններ, որտեղ օրեր շարունակ այդ անձինք մնում էին, առանց որևէ հնարավորության իրենց ընտանիքներին տեղեկացնելու իրենց ճակատագրի մասին, այսինքն կրկին տեսանյութերից էին որոշ ընտանիքների մանում, որ իրենց հարազատը հայտնվել է ադրբեջանցիների հսկողության ներքո, ստացել ենք վկայություններ անձանցից, որ իրենք ենթարկվել են բռնության և նվաստացուցիչ վերաբերմունքի, հատկապես տղամարդիկ, այդ թվում վիրավոր, ցաներ վիրավորում ստացած տղամարդիկ, բայց ոչ միայն, կանայք նույնպես, այդ թվում բուժանձնակազմի կողմից։ Հատկանշական է, որ անգամ երբ այդ անձանց ազատ են արձակել, ասել են, որ չեք կարող վերադառնալ ձեր մշտական բնակության վայր, պետք է գնաք Հայաստան, ըստ էության, որը կրկին միտված է ցուցադրելու, որ հնարավորություն ունեն, այլ ընդրանք այդ անձինք չեն ունեցել վերադառնալու տուն, թե հեռանալ Արցախից, ըստ էության։ Պետք է նաև նշեմ, որ հաշվի առնելով հատկապես 20 թվականի փորձը, որը ավելի տեսանելի էր եւ ավելի թարմ հիշողություններ էին, շատ հատկապես մեծահասակներ, հա, քաղաքացական անձինք ստիպված հեռացել են անգամ դժվարություն, այն անձինք, ովքեր որ դժվարություն են ունեցել քայլելու, հա, անտառներով, ոտքով, մի կերպ փորձել են հեռանալ իրենց գյուղերից, որպեսզի ադրբեջանցի զինծառայողների ձեռքերում չհայտնվեն, իմանալով, թե ինչ ճակատագրի կարող են արժանանալ, հաշվի առնելով հատկապես 20 թվականի դեպքերը, որոնք լայն տարածում էին ստացել։ Պետք է նշեմ նաև, որ մենք արձանագրել ենք, որ առնվազն 17 անձ հայտնվել է ադրբեջանցիների հսկողության ներքո, որոնք դեռևս չեն վերադարձվել, դրանցից մեկն ընդհանրապես վերադարձվել, այսինքն բացի բարձրաստիճան պաշտոնյաներից, որոնց մասին բավականին շատ է խոսվում, հա, որոնք որ դեռևս պահվում են Բաքվում, մի քանի այլ անձ, որոնց մասին միայն քաղաքացական անձանց մասին ունենք լուրեր, հա, ըստ իրենց կարգավիճակի, մեղադրանքի, սա էլ պետք է շեշտեմ, որ դեռևս 20 թվականից ի վեր, բայց հատկապես 23 թվականին մենք արձանագրեցինք մոտեցման փոփոխություն, այսինքն բոլոր այն մեծահասակ տղամարդիկ, այ տղամարդիկ, ովքեր որ հայտնվում էին ադրբեջանցիների իշխանությունների ներքո, մեղադրվում էին 90-ական թվականներին կատարված լուրջ հանցագործություններում, անկախ իրենց ու հնարավորություն չեն ունեցել ըստ էության իրենց անմեղությունը ապացուցել արդար քննության համատեքստում, հստույցան, այսինքն քաղաքացական անձինք, ովքեր որ ազատազրկվել են 23 թվականին, իրենց ճակատագրի ու կարգավիճակի մասին առկա են հրապարակային տեղեկություններ, իսկ այն անձինք, ովքեր որ մասնակցել է, մասնակցություն ունեցել զինված ռազմական գործողություններում, իրենց հրապարակային առկա չէ, հա, իրենց կարգավիճակի մասին տեղեկություններ, իրենց մեղադրանքի մասին տեղեկություններ, որոնք էլ ավելի խոցելի են դարձնում այդ անձանց իրավունքների ապահովումը ըստ էության։ Պետք է երևի ըստ էության վերջին հատվածներ, հա, ազատության իրավունքի ու այդ մտավախությունների մասին շեշտեմ ու արդեն ավարտեմ, բացի այդ վերանշված խնդիրներից, նաև հենց հատկապես վերջին ամիսներին, իսկ սեպտեմբերին առավել ևս, մեկ այլ մտավախություն էր բավականին լուրջ տղամարդկանց ազատության իրավունքի կամ անազատության մեջ հայտնվելու լրջագույն ռիսկերը, դրանց հիմքում մասամբ նաև դրված էին ադրբեջանի իշխանությունների կողմից տարածվող լուրեր, որ առկա են ցուցակներ, առնվազն 300-400 անձի, որոնք որ հետախուզման մեջ են եւ որոնց որ անպայման պետք է ձերբակալեն եւ դատապարտեն, քանի որ այդ ցուցակները պաշտոնապես հրապարակված չէին եւ բավականին շատ տեղեկատվություն էր տարածվում տարատեսակ, այդ թվում նաեւ որ ցանկացած տղամարդ, ով երբևէ որևէ մասնակցություն ունեցել ռազմական գործողություններում, այսինքն կամ ՊԲ-ում է ծառայել կամ այլ կարգավիճակով, կարող է ձերբակալվել, դա լրջագույն մտավախությունների տեղիք է տվել այդ անձանց ընտանիքների, հատկապես կանանց ենք լսել, հա, այդ մտավախությունների մասին լուրերը, այդ լուրերը օթում չէին միայն, այսինքն բացի պաշտոնական հայտարարություններից, նաև ունենք արձանագրել ենք դեպք, եւ հենց Լաչինի Միջանցկի բացման առաջին օրը, երբ մի խումբ
բնակիչներ մոտեցել են հատելու, հա, անցնելու այդ անցակետը, ստացել են հրահանգ ռուս սահմանապահների միջոցով են ստացել այդ տեղեկատվությունը ադրբեջանցիներից, որ տղամարդկանց ցույց չեն տալու դուրս գալ։ Այսինքն այդ ամեն համակցությամբ բնականաբար ավելի շատ է խուճապ տարածել ընտանիքներում, առանց հասկանալու, թե ինչ կարելի է սպասել, ու այս ամենը կրկին պետք է համադրությամբ նայենք նախկինում կատարված դրվագների հետ ու պրակտիկայի հետ, երբ որ մենք ունեցել ենք 20 թվից հետո բազմաթիվ կամայական ազատությունից զրկելու դեպքեր, երբ որ զինծառայողներ եւ քաղաքացական անձինք պահվել են տարիներ շարունակ, եւ որոշները դեռևս 20 թվականից պահվում են Բաքվում, ենթարկվում են դատավարությունների եւ չեն վերադարձվում, հա, իրենց մշտական բնակության վայրեր, ուստի այս ամենը ընդհանուր առմամբ հաշվի առնելով ընդհանուր պրակտիկան մարդու իրավունքների մակարդակ ու անպատժելիության, բացարձակ անպատժելիության ընդհանուր մոտեցումը բավականին լրջագույն անվտանգային վախեր էր ու մտավախություններ էր առաջացրել բնակչության շրջանում, հատկապես եթե մնան եւ հայտնվեն Ադրբեջանի իշխանությունների ներքո։ Շնորհակալություն։